Շնորհակալություն, ես ձեր արանքը չեմ ուզում խառնվեմ, որովհետև շատ անհետաքրքիր եք երկու կողմերն էլ, բայց պարոն Աբովյան, դուք եւ ձեր Բաղրամյան պողոտան ծափահարել է Չաուշեսկուի եւ նրա տիկնոջ գնդակահարության բեմադրության ամբողջ այդ պերֆորմանսին, ու դուք հասկանում եք, որ դա ընդհանրապես բռնությունը Հայաստանին հատուկ չէ, դա դրսից ներմուծված է, և մենք շատ լավ հասկանում ենք, թե դուք և նրանք, ովքեր կազմակերպել են այդ բեմադրությունը, որտեղից են սնվում և ինչ նպատակներ են հետապնդում. 3 մարտի 1-ների դեպ, և մենք կրկին ու կրկին արձանագրեցինք, որ մենք ապրում ենք մեր պատմության ամենա ողբերգական և ճակատագրական հանգրվանում։ Եվ պատերազմի արդյունք այս ողբերգության և դժբախտության վրա փորձում են ռեաբիլիտացվել Բաղրամյան պողոտայում կանգնած տարբեր քրեական գործերով անցնող բազում քրեականներ, ըստիս նրանք քաղաքական գործիչներ չեն, և ես կարծում եմ, որ այս իշխանությունը անկարող գտնվեց այդ մարդկանց պատասխանատվության կանչել, կգտնվի այն իշխանությունը, ով ձեզ պատասխանատվության, այդ մարդկանց պատասխանատվության հաստատապես կկանչի։ Երբ հարցի գինը Հայաստանի ինքնիշխանությունն ու անկախությունն է, Հայաստանի ժողովրդին, ժողովրդի իշխանությանը, պատերազմ հայտարարածները, անհնազանդ զինվորականները, ուզում եմ հասկանալ, ինչ լուծումներ են առաջարկում ստեղծված իրավիճակից դուրս գալու համար։ Ով է բացատրելու պատերազմում դաժան պարտության պատճառները, որոնք էին։ Հայաստանի արտաքին քաղաքականության, Հայաստանի պաշտպանության ու անվտանգության համալիր հարցերի, Հայաստանի տնտեսական ու ռազմական մրցունակության, վերջապես Հայաստանի անկախության ու ինքնիշխանության և դրանք պաշտպանելու վերաբերյալ քանի անգամ եք ելույթ լսել այդ հրապարակից։ Քանի անգամ եք Բաղրամյան պողոտայում հավաքվածների բերանից լսել առհասարակ Հայաստանի անկախություն, Հայաստանի ինքնիշխանություն, Հայաստանի ժողովրդավարություն բարակապակցությունները։ Եվ ոչ մի անգամ, բայց Ռուսաստանին հավատարմության մասին երթվում եք առավոտից երեկոյան, մի քիչ մտածեք, այդքան որբ չի Հայաստանը, և այդ պատրաստվածությամբ ու այդ խելքով ուզում եք Հայաստանում իշխանություն վերցնել։ Իհարկե ձեզ Բաղրամյան պողոտայում գուցե և դժվար է ընկալել, պատկերացնել այն արժեքները, որի մասին ես հիմա խոսում եմ, դժվար է նաև այն զինվորականների համար, որոնք հրաժարական էին պահանջում, բայց որոնք ներքաշվեցին ձեր դրդմամբ և ուղորդմամբ քաղաքականության մեջ, և ըստ էության ձեր քաղաքական գործընկերները չխորշեցին բանակը ներգրավել քաղաքականության մեջ, թեև վարչապետը որոշել է շատերին կամ բոլորին պատասխանատվության չկանչել, բայց ուզում եմ այդ զինվորականներին հարց տալ. Քաղաքականության մեջ այդ դառը պարտությունից հետո, պատերազմում կրած պարտությունից հետո, քաղաքականության մեջ ներքաշվելուց հետո, հրաժարական պահանջելուց հետո, ինչպես եք շարունակելու կրել այդ զինվորական համազգեստը։ Իսկ ճշմարտությունը պահանջում է, որ մենք արձանագրենք, որ պատերազմում պարտվել է ոչ միայն Հայաստանն ու Արցախը, ոչ միայն մեր բանակը, այլև Հայաստանի ռազմավարական գործընկեր Ռուսաստանը, ռուսական զենքը, և եթե մենք այս խիզախությունը չունենանք հայտարելու, մենք չենք կարող այս շրջապտույտից դուրս գալ և մեր բանակը արդիականացնելու մասին մտածել։ Հիմա անհրաժեշտ է ամեն գնով պաշտպանել ու պահպանել մեր անկախությունը և անել ամեն ինչ, որպեսզի մեր ռազմավարական գործընկեր Ռուսաստանի օգնությամբ, նրա աջակցությամբ ստանանք արդիական իսկապես լուծումներ մեր բանակը ոտքի կանգնեցնելու համար, որտև կարծում եմ դա օրհասական հարց է,
բայց միևնույն ժամանակ անկախությունն ու ազատությունը ունենանք իսկապես այլ գործընկերների եւս ներգրավելու այս կարևոր անվտանգային հարցում, որովհետեւ մենք հասկանում ենք, թե որքան խոցելի են Հայաստանի սահմանները, Արցախի սահմանները, եւ մեզ պետք են գերարդիական լուծումներ, գերժամանակակից լուծումներ, իսկ դրանք կարող ենք մեզ թույլ տալ, բացառապես եթե լինենք բավարար անկախ, բավարար ինքնիշխան եւ բավարար ժողովրդավար։ Շնորհակալություն։